Բարի օր, իմ շատ սիրելի YouTube-յան ընկերներ։ Շնորհակալ եմ եւ շատ ուրախ եմ, որ գրքին ու գրքին միացաք ինձ։ Այսօր ձեզ հետ կիսվելու եմ մի հրաշք խմորի բաղադրատոմսով։ Այո, այն իսկապես հրաշք է, քանի որ պատրաստվում է շատ պարզ մթերքներից, պատրաստվում է շատ արագ եւ հեշտ։ Այս խմորով կարկանդակները աննկարագրելի նուրբ ու փափուկ են ստացվում։ Այս խմորը իմ ֆավորիտների ցանկում է եւ ես առանց նրա այլևս չեմ պատկերացնում։ Դե ինչ, անցնենք խմորի պատրաստման ընթացքին։ 500 մլլ սենյակային ջերմաստիճանի կեֆիրին ավելացնում ենք, 120 մլլ բուսայուղ, 1 թեյի գդալ աղ, 1 ճաշի գդալ շաքարավազ։ Խառնում ենք եւ մաս-մաս ավելացնում ենք ալյուր։ Ալյուրը լցնելու ենք այնքան, ինչքան խմորը կվերցնի։ Հունցում ենք փափուկ, ձեռքերին չկպչող եւ էլաստիկ խմոր։ Խմորը հունցեցինք, հիմա այս խմորի հետ կապված ամենակարևոր պահն է։ Սեղանի վրա ալյուր ենք շաղ տալիս, խմորը գրտնակով բացում ենք։ Շատ մեծ չենք բացում, A4 թղթի չափ։ Վերցնում ենք 1 լիքը թեյի գդալ սոդա եւ մի պտղունցի չափ շաղ ենք տալիս խմորի վրա։ Շաղ տալուց հետո խմորը փակում ենք, այնպես ինչպես ես ցույց եմ տալիս։ Այս գործողությունը կրկնում ենք այնքան անգամ, մինչև սոդան կավարտվի։ 1 լիքը թեյի գդալ սոդա ենք վերցնում, կրկին անգամ հիշեցնեմ։ Այս խմորը կարծես շերտավոր խմորի եւ դրոժային խմորի անալոգը լինի, հա, այսպես կարող ենք ասել, բայց ի տարբերություն այդ երկու նշածներից, պատրաստվում է շատ ավելի հեշտ եւ արագ, եւ կարեւորը, որ դրոժ չի պարունակում։ Եվ հենց այս տեխնիկայի մեջ է նրա նրբությունն ու փափկությունը։ Խմորի հետ աշխատելիս դուք զգում եք, թե ինչպես է այն կյանք առնում ձեր ձեռքերի մեջ։ Այս խմորով կարելի է թխել տարբեր միջուկով կարկանդակներ։ Ես ինքս սինաբոններ թխեցի եւ նրանք ուղակի հրաշալի են ստացվել։ Այնպես որ ձեզ եմ խորհուրդ տալիս, ստեղծագործեք, աշխատացրեք ձեր ֆանտազիան եւ դուք էլ կմտածեք, էլ ինչ կարելի է թխել այս հրաշք խմորով։ Խմորը պատրաստեցինք, այն դնում ենք մաքուր թասի մեջ, ծածկում ենք պոլիեթիլինային թաղանթով եւ թողնում ենք 15-20 րոպե հանգստանա։ Ոչ ավել։ Այնուհետև արդեն կարելի է նրա հետ աշխատել։ Ես նախապես 1 կիլոգրամ կարտոֆիլ էի խաշել, հիմա նրա վրա կավելացնեմ նաև սոխարատի յուղը։ Սոխերը ես հանում եմ, որտեվ երեխաները չեն սիրում, դուք կարող եք թողնել, ինչպես նաև ավելացնել կանաչիներ։ Սոխարատին ես ավելացրել եմ նաև կարմիր պղպեղ, կարմիր կծու պղպեղ։ Կարտոֆիլը պատրաստեցինք, հիմա խմորը պատրաստ է արդեն։ Բաժանում ենք 10-12 գնդի, ինչպես ձեզ հարմար է, կարող եք ավելի փոքր գնդեր պատրաստել։ Եվ լցոնում ենք կարտոֆիլով։ Կարծում եմ խմորը փաթաթելու պահը բոլորիս համար էլ պարզ է, կարիք չկա մանրամասն մեկնաբանեմ, պարզապես ասեմ, որ այ վերևի կարը դեպի ներքև ենք դնում, որպեսզի եփելու ընթացքում չճակի ու չբացվի։ Ուզում եմ հիշեցնել, որ այս խմորը կարող եք նաև բուսայուղի մեջ տապակել։ 1 ձվի վրա 1 ճաշի գդալ կաթ ենք լցնում, խառնում ենք եւ քսում ենք կարկանդակների վրա։ Ըստ ցանկության կարող եք նաև կունջոտ շաղտալ։ Պատրաստի կարկանդակները, ուղարկում ենք նախապես տաքացված ջեռոցը, 190 աստիճանում ենք թխելու, մինչև անուշ կկարմրեն։ Կարկանդակները թխվեցին, տեսեք նրանք ինչքան կարմրաթուշ ու փքուն են ստացվել։ Դե ինչ, կարծում եմ ձեզ տեսանյութը դուր եկավ, եթե այդպես է, ակտիվ եղեք մեկնաբանություններում, անխնա լայքեր դրեք եւ բաժանորդագրվեք։ Ձեր աջակցությունը ինձ համար չափազանց կարեւոր է։